Թշնամին տանը էլ ոնց է լինում։ Օրը ցերեկով հայ հովին քաշքշում են, անկանոն կրակում, սոսիների պուրակում նկարվում, Մարտակերտում դիրքերն են առաջուհետանում, դադիվանքի ճանապարհն էլ փակում են։ Հանգիստ, անխոչնդոտ։ Թշնամուկ հայլերը մտածված են ապագայի նպատակն էլ մեծ վախուտակնապով Արցախն ու Սյունիքը դատարկել, միջոցն էլ սադրել։ Միտումնավոր կերպով արվելու է ամեն ինչ, որպեսզի մարդիկ հատկապես սահմանամերձ համայնքներում իրենց զգան անապահով, տնտես վարելու հնարավորություն չունենան և ստիպված լինեն լքել տարածքը։ Փորձագետները չեն բացառում նաև ռազմական ագրեսիայի հնարավորությունը, թեպետ հիմա ռուսների ներկայությունն է զսպում Թշնամուն, բայց դա էլ հոգ չէ, ամեն ինչ հերթով, կարգով։ Ադրբեջանական կողմին ձեռնտու չէ ռուսական խաղաղապահ ներկայությունը Արցախը, և նա անելու է ամեն ինչ վարկաբեկելու համար ռուս խաղաղապահների ներկայությունը Արցախում, ի ցույց դնելով, թե իրենք չեն կարողանում կատարել իրենց առաքելությունը։ Թիրախը, Սյունիքն է, սցենարները տարբեր, իսկ Հայաստանն ու Արցախը հակազդելու համար չեն ձեռնարկման վտանգության ապահովման միջոցներ։ Ավալիորեն պետք է ֆիքսենք, որ չունեն, ընդ որում այստեղ անգամ ոչ թե զինված ուժերի կամ պաշտպանության բանակի մարտունակության հաթարված լինելն է առաջին պլանում, այլ այս թրկածածների իշխանության մոտ անվտանգային հարցերը հավոր պատճաճի լուծելու ցանկության բացակայությունն է խնդրահարույցը։ Որպեսզի դու կարողանաս արագ վերական նվել, պետք են համապատասխան քայլեր, բայց մենք այդ քայլերը չենք տեսնում։ Լուծումը մեկն է, պետականակենտրոն իշխանություն, որը կկարողանա վերանայել թե նոյեմբերի 9-ի տխրահռչակ փաստաթուղթը, թե վերականգնել բանակը։ Ուժեղ զինված ուժեր կառուցելով մի բան, որը հիմա չի արվում, և ըստ էության հակառակ ուղղությամբ ենք շարժվում, ոչ թե մենք ենք շարժվում, այլ իշխանությունները դեպի զինված ուժերի ապամոնտաժում, այսպես ասած, թուլացում, կրճատում, դա են ուղղությունները։ Մինչև մենք չկարողանանք մեր անվտանգությունը ապահովել, Ադրբեջանը բնականաբար իրեն առավելագույնս լկտի ձևով է պահելու։ Մինչև Երևանում անտարբերությամբ Թուրքին են փայփայում, սահմանին ժամ առ ժամ թուրքերը վիճակն են լարում, աշնան նվերները կրկնապատկել են ուզում։ Աննա Սարգսյան, Սուրեն Պողոսյան, Արմնյուս։